Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմտյան Հայաստանի գամավորներ առաքելություն իրականացուցած են։ Արեմտյան Հայաստանի Սևձովյան շրջաններուն մոլեկնություն չրհեղեղները։ Ադրբեջանի զինված ուժերը քաղաքունիքի և երասխի հատվածները գրագեր են հայկական թիրքերու ուղությամբ։ Ջավախքի ախալքալաքի մեջ կվերանորոգեն մշակույթի դան շենքի ճակատային հատվածը։ Հայաստանի Հանրապետության դպրոցականները թվաբանության առարգային 5 մեդալ նվաճեն 62-րդ միջազգային օլիմպիադային։ Արևմտյան Հայաստանի Բաքվնու գյուղի մեջ կանայքունին զարգացման մեծ հնարավորություն։ Ցավոք, մեր երկրի մեջ շատ է հայրենասիրության բագասը, հարցազրույց Դավիթ Աղաջանյանի հետ։ Հուլիսի 24-ին առավոտ ժամը 10-ին ուժեղ մարախուղի պայմաններով Արևմտյան Հայաստանի խումբ մգամավորներ բարձրացան Արաքած ձլերը, որպեսի քաղաքին երկու ուժադախտակ տեղադրեն՝ ի հիշադակ սպարապետ Լեոնիդաս Կալտյանի և իրենց մարտական եղբայր Մանուկ Սահակյանի։ Երկու ուժադախտակները տեղադրված են Արևմտյան Հայաստանի գամավորներու Սուրբ Ավանդույթներուն համապատասխան, որ մեր ետք նախագահ Արմենակ Աբրահամյանը ուղեր ցղած է։ Հիշեցնենք, որ նախագահ Արմենակ Աբրահամյանը 2021 թվականի հուլիսի 4-ին Արաքած ձլերը բարձրանալ է ետք հայտնաբերած է, որ նախկին ժամանակ տեղադրված երկու ուշադախտակները ենթարկվել են վանդալիզմի, այլևս նույնտեղը չեն։ Հիշեցնենք նաև, որ Արևմտյան Հայաստանի գամավորները կշարունակեն իրենց առաքելությունը պայքարելու բոլոր այն հանցագործներու ու ահապեգիչներու թեմ, ովքեր կհարձակվին ոչ միայն հայ խաղաղապնակչության վրա, այլ և անոնց նախնիներու ժառանգության վրա։ Աջակցեք կամ միացեք մեզ։ Արդագարկ իրավիճակներու և օդերևութաբանության գլխավոր վարչություններու կողմից ստացված նախազգուշացման համաձայն Արևմտյան Հայաստանի կենտրոնական և արևելյան Սևձովյան նահանգներուն մեջ կսպասվի ուժեղ ամպրոպ։ Դրա բիզոնի արևելյան, Ռիզե և Արտվինի ափամերձ տարածքներուն մեջ 1 քառակուսի մետրի համար կանխատեսված են 150 կիլոգրամ դեղումներ։ Քաղաքացիներուն զգուշության և զգոնության գոչուված է դեղումներու հետևանքով առաջացած չրհեղեղներու և սողանքներու բարակային։ Աղետի և արդագարկ իրավիճակներու վարչությունը Թվիտերի հայտարարության մեջ նշած է, որ հուլիսի 27-ի առավոտյան ժամերուն Արդվինի, Ռիզեի, Դրաբիզոնի, Օրտվի և Քիրեսունի մեջ կսպասվի հորդարադանցրև։ Հանգարձահաս չրհեղեղի, սելավի, սողանքներու, գայձագի և գարգուդի բարակային ավելի սկոն եղեք։ Հուլիսի 26-ին ժամը 3:30-ին սահմաններուն Ադրբեջանի զինյալ ուժերու ստորաբաժանումները տարբեր դրամաչափի հերացեկային զինադեսակներով գրակվածած են հայ-ադրբեջանական սահմանի քաղաքունիքի հատվածը տեղակայված հայկական թիրքերու ուղությամբ։ Ինչպես հայտնած են Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությանն, հայ թիրքաբահներու պատասխան գործողություններու արդյունքին գրակը լրաց է։ Հայկական գոմը դուժածներ չկան։ Հուլիսի 26-ին ժամը 11:30-ին սկսած հակարագործը հրաթաթարը խախտեր է նաև հայ-ադրբեջանական սահմանի Արարատի մարզի մասնավորապես երասխի ուղությամբ, դարբեր դրամաչափի հերացեկային զինադեսակներ են գրակփանալով հայկական թիրքերու ուղությամբ, հայկական գողմը թիմեր է հագաստող գործողություններու։ Ախալքալաքի մունիցիպալիտետի դեպի մեջ սկսած է Թավիս Փուլեփա կենտրոնական փողոցի շենքերու արդակին վերանորոգումը, որը գիրականացվի Վրաստանի ենթակառուցվածքներու նախարարության կողմէ ախալքալաքի շրջանի և զբոսաշրջությունը զարգացնելու նպատակով։ Հուլիսի 25-ին մշակույթի դան շենքը սկսած են վերանորոգման աշխատանքները։ Ըստ պանվորներու, իրենք միայն կվերականգնեն մշակույթի դան և Մեստրոպ Մաշտոցի հրապարակի մեջ գտնվող այլ շենքերու ճակատային մասերը։ Վերականգնման աշխատանքները գիրականացնե Դելտա Մշեն Բլեբի ՍԲԸ-ն։ Վերականգնման մասին Ջեյ Նյուզը լրացուցիչ տեղեկություններ կդրամատրի հաջորդ հոդվածներուն մեջ։ Հայաստանի Հանրապետության դպրոցականների 5 մեդալ նվաճեր են թվաբանություն առարգայի 62-րդ միջազգային օլիմպիադային։ Գրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարութենեն կհայտնեն, որ օլիմպիադան, որու կազմակերպիչ երկերը Ռուսաստանի տաշնություններ, երկու դեսական փուլերով և առցանց ձևաչափով անցկացուցած է հուլիսի 14-24-ը Երևանի Քվանտ վարժարանին մեջ։ Օլիմպիադային մասնակցել են 107 երկիրներու 619 աշակերտներ, 556 տղա և 63 աղջիկ։ Հայաստանի խումբը ներկայացուցած են 6 աշակերտ՝ Ֆիզմատ Հադուկ դպրոցի Սաներ, Վահագն Հովաննիսյանը և Մհեր Գարակուլյանը արժանացել են արծաթե, իսկ նույն ուս Հադության աշակերտներ Ռուբեն Համբարձումյանն ու Էրիկ Բաբասյանը, ինչպես նաև Քվանտ վարժարանի Սան Լորետա Արզումանյանը բրոնզե մեդալներու։ Հայաստանի խումբը ղեկավարել են Հայաստանի Հանրապետության Գիտություններու Ազգային Ակադեմիայի Մաթեմատիկայի ինստիտուտի ավագ գիտաշխատող Սմբատ Կոկյանը և Արդաշես Շահինյանի անվան Ֆիզմատ Հադուկ դպրոցի ուսուցիչ Կուրկեն Ասադրյանը։ Հիշեցնենք, որ մաթեմատիկայի 61-րդ միջազգային օլիմպիադային ևս Հայաստանի խումբ արժանացած էր 2 արծաթե և 3 բրոնզե մեդալներ։
Բռնազավթված Արեմտյան Հայաստանի հաթանահանքի Սամանթաղ շրջանի վերջին հայկական ՎԿՖ լքյուղի կանայք կշարունակեն պահպանել իրենց մշակույթը և ապահովել իրենց տնտեսական ազատությունը, ինչպես նաև կփորձեն զարգացնել քյուղի տնտեսությունը։ Կանայք, որոնց թիվը ժամանակի ընթացքին ավելացած է ներկայիս աշխատին խումբով, 135 բնակիչ ունեցող քյուղի կանայք համատեղ աշխատանքի արդյունքին արդատրած ապրանքները կվաճարեն քյուղի եկեղեցվո բարդեզին մեջ։ Վաճարքի գտնեն Մուրաբա, Նուրի Օշարակ, Ցիտաբդուղի յուղ, Օջար և Քինի, որոնք արդատրվին օրգանական քյուղատնտեսության միջոցով։ Քաղաքացիներն օտար երկրի զբոսաշրջիկները հետաքրքրություն ցուցաբերած են ՎԿՖ լքյուղի հանդեպ։ ՎԿՖ-ն, որը համար զբոսաշրջիկներու ամենասիրելի վայրերեն մեկն է, վերջին քյուղն է, որ կարողացած է գոյատևել և որտեղ հարյուրավոր տարիներ հայեր գաբրին։ Քյուղը կգտնվի Մուսալերի նստորոդը գտնվող Հադր Բեյհովիդին և վերեն գտիտվի միջերկրական ձովը։ Western Armenia TV-ի եթերով հասարակական քորձիչ Դավիթ Աղաջանյանը պատմեց իր մեկազմակերպված նախաձեռնություններու մասին։ Խոսեցավ արմատներեն անդրադարձավ իր վերջին նախաձեռնությանը, որը միտված է Երևանի մեջ մարմնամարզությունը զարգացնելուն, մարմնամարզական հրապարակներու կառուցման միջոցով։ Անհրաժեշտ ֆինանսավորում ձեռք բերելու համար անկազմակերպած է դարբեր միջոցառումներ, որոնց մեկը մեծ ակումբին մեջ իր մենահամերգն էր, իսկ տոմսերու վաճարքեն գոյացած ողջ գումարը անփոխանցել է նախաձեռնության իրականացման համար ստեղծված ֆոնդին։ Հասարակական կորդիչը խոսեցավ այս նախաձեռնության կարևորության և արդիականության մասին, քանի որ պատերազմեն ետք շատերը ունին հենաշարժողական խնդիրներ, իսկ նման մարզահրապարակներուն մեջ բարաբելը գզորացն է անոնց։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին թեզի կներկայացնենք ագունկ անսամբլ Խորոդիկ Ձամիս թորգես ստեղծագործությունը։ Տեսահոլովակյան փողջական դարբերակը ներկայացված է Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։